Gerisi yere vanın aman aman gişer o Gerisi ke kalanka Azara gundu isero Գիշերային Երևանի գեղեցկությունը գովերգող այս ստեղծագործությունը տասնամյակների պատմություն ունի, երբ մեր մայրաքաղաքը իրավամբ դասվում էր ԽՍՀՄ ամենալուսավոր քաղաքների թվին։ Այդ կարծիքը կիսում է նաև Երևանի քաղաքապետարանի երկխաղլույս ընկերության ներկայիս տնօրեն Վարդան Գաբրելյանը, նշելով, որ պատկերը հայտնի պատճառներով ակնհայտորեն վատ տարածավ 90-ական թվականներին, սակայն անհրաժեշտ էր վերականգնել բարի փոխաբերական և ուղիղ իմաստներով լուսավոր քաղաքի համբավը, նաև պատվի հարցեր։ Ցանցի վերազինման աշխատանքները սկսվեցին 2000 թվականին։ Մինչ այդ Երևանում լուսավոր էր միայն Մաշտոցի պողոտան, այն էլ մասնակի։ Նույն տարվանից մինչև 2010-ը քաղաքի լուսավորության ծածկույթը հասավ շուրջ 60%-ի։ Ոլորտի ղեկավարի գնահատմամբ բեկումնային դարձավ 2012 թվականը, երբ գործընթացը այդ և հաջորդ տարիներին տպավորիչ ծավալների հասավ։ Տարիների անդադար ու հետևողական աշխատանքի շնորհիվ այսօր արդեն Երևանը ոչ միայն ԱՊՀ, այլ նաև աշխարհի շատ քաղաքների իր արտաքին լուսավորությամբ չի զիջում։ Այսօր մենք ունենք 96 մոտ 96.5% Երևան քաղաքի բնակելի հատվածի, շահագործվող հատվածի լուսավորության ծածկույթ, որը կարելի ասել շատ քիչ քաղաքներ կան աշխարհում, որ ունեն նման ծածկույթ։ Իսկ այն փոքրացավալ մասը կամ մնացած 4%-ը, որ դեռ լուսավորված չէ, վերաբերում է նորակառուց թաղամասերին, բակերին, որոնք առաջիկայում կլուսավորվեն մյուս կոմունիկացիոն աշխատանքների ավարտին զուգահեռ։ Ընդհանրապես քաղաքային իշխանությունների մոտեցումը ի սկզբանե հետևյալն էր. արտաքին լուսավորության հարցը դիտարկել Երևանի համաչափ զարգացման տեսակետից և լուրջ աշխատանք տանել նաև մայրաքաղաքի ծայրամասային թաղամասերում, այսպես ասած եղած ռեսուրսներով հասնել առավելագույն արդյունքի։ Երբ առաջնային նպատակն իրագործվեց, աստիճանաբար անցում կատարվեց դեպի լուսավորության ժամանակակից համակարգեր։ 2014 թվականին ՄԱԿ-ի զարգացման ծրագրով մեկնարկեցին 6 փողոցներում լուսադիոդային խնայող լուսատուներ տեղադրելու աշխատանքները։ Հաջորդը Եվրոպական զարգացման բանկի հետ համատեղ վարկային ծրագիրն է, համաձայն որի խնայողության բաղադրիչի շնորհիվ նախատեսվում է կենտրոնական և արվարձանային 28 փողոցներում ունենալ արդիականացված ցանց ստորգետնյալ արանցումով։ Ի դեպ, Երևանի նորակառուց շրջանցիկ ճանապարհներում այս մոտեցումն արդեն կիրառվել է։ Եթե չափանիշը եվրոպական ստանդարտներ, ապա եվրոպական ստանդարտներով տեղադրված են ամենաբարձր տեխնիկական բնութագիր ունեցող LED լուսատուները, այսօր բոլորին էլ ակնհայտ է արդյունքը։ Զուգահեռաբար վերջին 7-8 տարիներին լուսավորվեցին նաև երևանյան հարյուրավոր բակեր։ Դա և անվտանգության և երևանցիների հատկապես ամառային բակային հանգիստը երեկոյան ժամերին ապահովելու նկատառումով էր կարևոր։ Երևանի բնակիչների բակային լուսավորության հատվածը ապահովված է։ Շեշտադրման ուղություններից մեկն էլ մեր մշակութային մի շարք օջախների, ճարտարապետական կոթողների, հետիոտն փողոցների ու նաև հայ մեծերի արձանների գեղարվեստական լուսավորությունն էր, ինչը նույնպես փաստ է այսօր։ Նախկինի համեմատ մի քանի անգամ ընդլայնված ցանցի գործունեությունը վերահսկելը դժվար չէ, հարցս ուղղում եմ տնօրենին։ Դժվար կլիներ, երբ որ չլիներ սրտացավ մոտեցում։ Իսկ աշխատանքների կազմակերպումը ունենք գիշերային հերթապահություն, տարբեր ուղություններով ցանցը միացնելուց սկսած մինչև անջատելը, քաղաքում վթարների և թերությունների նշումներ են կատարում, հաջորդ աշխատանքային օրվա աշխատանքների կազմակերպման պլան է ստեղծվում և առավելության աշխատանքները աշխատանքային ժամից քաղաքը սկսվում է սպասարկվել։ Հարկ է նշել, որ առանձին դեպքերում ցերեկային ժամերին փողոցներում միացված լուսատուները վկայում են ցանցում տարվող տեխնիկական աշխատանքների կամ վթարների վերացման մասին, այլ ոչ երբեք ավելորդ շրալության, ինչի շուրջ երբեմն թյուր կարծիք է ստեղծվում։ Դե իսկ վթարների վերացման հարցում մեծապես աջակցում են նաև քաղաքացիները։ Ունենք շատ մեծ բանակ սրտացավ մարդկանց, երևանցիների, որոնք մեր թե կայքից և թե թեժ գծերով տեղեկացնում են հանգաստ լուսատուների և ցանցի վթարների
մասին։ Այսօր երկաղլույսն աշխատում է ամառային ժամանակացույցով։ Ցանցը գործարկվում է մութն ընկնելուն պես եւ անջատվում գիշերը 01:00-ին, սակայն առանձին կենտրոնական փողոցներ ու պողոտաներ լուսավորվում են մինչև գիշերվա ժամը 4-ը։ Մինչև լուսաբաց միացված են մնում քաղաքի փոքր կենտրոնն ու նաեւ օդանավակայանի ճանապարհը։ Առանց դրա անհնար է ժամանակակից զբոսաշրջային քաղաքի պայմաններն են այդպես թելադրում։